բենզինի գնի հետ կապված այս պահին թույլ տվեք վերջնական դիրքորոշում չայտնել, որտեղ մենք հենց այս պահին ունենք ուսումնասիրություն, որ կանխակալ վերաբերմունք չունի, բայց պարոն Բագրատյանի ասած խնդիրները ավելի կոնցեպտուալ էին. Նա ասում է, որ կա լոգիստիկ խնդիր, այո, կա լոգիստիկ խնդիր, որը Հայաստանի Հանրապետության տիրույթից դուրս է, որովհետև բենզինը բնականաբար գալիս է կամ նավթամթերքը Ռուսաստանի Դաշնությունից, անցնում է փոթի-փոթից, տեղափոխվում է երկաթուղով Այրում, Այրումից այնուհետև հասնում է Հայաստանի Հանրապետության մնացած տարածքներ, եւ ըստեղ ունենք աշխատանք, որի շուրջ արդեն 2 տարի ծավալել ենք բազմաթիվ գործիքակազմերներ դնում, բայց դեռևս վերջնական լուծումը չկա։ Ինչ վերաբերում է նոր բրենդի ներմուծում կամ այդ բրենդի արդյունքում շուկայի փոփոխություն, անկեղծ ասած դրա հետ կապված մի փոքր մենք վերապահում ունենք, բայց մանրածախ մարժաների քանակի նվազեցումը պարոն Բագրատյանի ասած խնդիրները չեն լուծելու, պարոն Բագրատյանի ասած խնդիրները լուծման համար այլ գործունքներ ենք իրականացնում, պատրաստ ենք ցանկացած ֆորմատով քննարկման, նաև ազգային ժողովի մեր գործընկերներին կարող ենք ներկայացնել խնդիրները, խնդիրները պարզ են մեր համար, լուծումների վրա աշխատում ենք, բայց ակնկալել, որ Հայաստանի Հանրապետությունը շատ տարբեր տեղերից ունենալու է նավթամթերքի ներկրման հնարավորություն, կարծում եմ օբյեկտիվ չի լինի, որովհետև հաշվի առնելով տարածաշրջանային սահմանային խնդիրները, այսինքն Հայաստան ներկրում է բենզին հիմնականում Ռուսաստանի Դաշնությունից, որը նաև քվոտարված արտանոմ մաքսատուրքի քվոտարված բենզին է տալիս, այսինքն ֆինանսապես ձեռ է տալիս այդ երկրից բենզին ներկրելը կամ դիզելային վառելիք ներկրել, Իրանի Իսլամական Հանրապետությունից անցյալ տարվա սկզբի հատվածում ներկրվեց մեծ քանակությամբ դիզելային վառելիք եւ ավելի էժան գնում, այնուտով շուկայի փոփոխությունների պատճառով դա թերեցվեց դրա ներկրումը, բայց դա փաստ է, որ արհեստական խոչընդոտներ բենզինի ներկրման ներպետական գոյություն չունեն, որտեվ այն տնտեսվարող սուբյեկտների քանակը, որոնք մտնում եւ դուրս են գալի, դրա մասին է վկայում։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պան Պապյան։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ գոհունակությամբ ասել, որ 1034 ծրագրի 11001 միջոցառման մեջ բազմաթիվ արդյունքային ցուցանիշներ կան սահմանված, եւ կարծում եմ, որ դրանց իրականացումը էապես կբարելավի այս ծրագրերի իրականացման արդյունավետությունը, եւ որոշակիորեն մեր նաեւ այսպես ենք տրամադրված գումար արդյունք ցուցանիշների մասով դրական տենդենս կունենանք, բայց ուզում եմ նաև նշել, որ 1034 ծրագրով մենք որպես վերջնարդյունք սահմանել ենք պարոն Խաչատրյան այստեղ ուսումնասիրվող ապրանքների շուկաների թվականակը, կարծում եմ սա արդյունքային ցուցանիշ է, ոչ թե վերջնարդյունք, եւ օրինակ վերջնարդյունք կարող է լինել, ենթադրենք, տնտեսական ազատության ինդեքսում մեր տեղի բարելավումը կամ տնտեսական մրցակցության ինչ որ ցուցանիշներ եթե լինեին, դրանց տոկոսային բարելավումները, եւ այստեղ էլ խնդրեմ, որպեսզի ուշադրի լինենք, որովհետեւ վերջնարդյունք սահմանված է ցուցանիշ, որը իմ գնահատմամբ դա արդյունքային ցուցանիշ է, ոչ թե վերջնարդյունք, այսինքն մենք գումարը տալիս ենք ոչ թե ուսումնասիրվող ապրանքային շուկաների քանակը 10-ից 25 դարձնենք, այլ տալիս ենք նրա համար, որ այդ 10-ից 25 դարձնելու միջոցով, օրինակ, տնտեսական ազատության ինդեքսում, եւ օրինակ, Հայաստանի ցուցանիշը բարելավենք ինչ-որ քանակով, կամ մեր մոտ մրցակցության աստիճանը էլ ավելի բարելավենք։ Ես խնդրում եմ այս ցուցանիշը, այս դիտարկումը հաշվի առնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, իհարկե ես կապավինեմ ֆինանսային նախարարության կողմից մեզ, ոնց ասեմ, այդտեղ կգրենք, որտեղ տեխնիկական առումով ես դրա մասնագետը չեմ եւ չեմ կարող ասեմ, բայց այդ ձեր ասած որակական հատվածները մենք արտացոլել ենք, եթե պետքա տեղափոխում իրականացնել, հենց այդ ինդեքսների տոկոսները արտացոլված է, այսինքն բացահայտված դեպքերի թիվը, շուկայի ազդեցությունը կենտրոնացվածության ծավալը տոկոսներով կարող ենք ուղարկի այդ վերջնարդյունքը քննարկենք, արդեն կհասկանանք որտեղ է ճիշտ տեղը գրելը։ Եթե բան չկա, ես մի հատ վիճակագրություն ներկայացնեմ, էլ նաև մեր հանձնաժողովը, որտեղ մեզ անդադ գերիշխող դիրքեր, հակամրցակցային համաձայնություններ ասեմ, մենք 2017 թվականից մինչև 2020 թվականը ցուցանիշներ ներկայացնում, կամ 21 թվականը
2017-18 թվականին հակամրցակցային համաձայնություններ Հայաստանի Հանրապետությունում կամ չեն եղել կամ չեն բացահայտվել, 19 թվականին եղել է 2, 20 թվականին 4, 21 թվականին 1 դեպ արդեն ավարտված ունենք, Գերշխող դիրքի չարաշահման դեպքեր 17-ին 5, 18-ին 3, 19-ին 20, 20-ին 20, այս տարի արդեն 10 դեպք ունենք ամփոփված. Համբարխիչ մրցակցությունը 55 դեպք, 17-ին, 18-ին 35, 19-ին 57, 20-ին 70, 21-ին արդեն 64. Եվ պետական մարմինների դեմ գործողությունները, հակամրցակցային գործողությունը 17-18-0, 6 դեպք 19 թվին, 20 դեպքի 6 դեպք և 4 դեպք արդեն ունեն 21 թվին։ Ու պետական գնումները 17-ից մինչև 19 թվական 0, 20 թիվ 5, 21-ին 11 դեպք։ Այսինքն մրցակցության պաշտպանության հանձնաժողովին առնվազն ժամկետ է պետ, որպիսի շուկայում տեղ ունեցող ազդակների հիման վրա գործ հարուցվի, դրանց հիման վրա հավաքագրվի բոլոր ֆինանսական տվյալները, որովհետև եթե մենք ասում ենք օրինակ X ապրանքի գնի բարձացումը տեղի ունեցել, որ կարող է գերշող դիրքի չարաշահում լինել, առնվազն իրականացնում հետևյալ գործողությունները։ Նախ սահմանվում է այդ կոնկրետ ապրանքը և դրա փոխադաս փոխարինի ապրանքների շուկան, սահմանվում է տեղ ամբողջ շուկայի մասնակիցների իրացման ծավալը, վերահանվում կենտրոնացվածության աշճանը, վերահանվում կոնկրետ տնտեսվարող սուբյեկտների մասնաբաժինը, հասկանում ենք արդյոք գերշող դիրք, դրանից հետո վերլուծվում է բորսայական գները, ձեռբերման գները, տրանսպորտային ծախսերը, վարչական այլ ծախսեր, շահութաբերությունը նախկին ժամանակի հետ հատված և համանման շուկաների հետ հաշված, իր պահեստը, հաշվապահության մեթոդիկան և ամեն իրացվող ապրանքի հաշի ֆակտուրաները կամ ՀԴՄ-ները, դա առնվազն մի քանի տասնյակ գիգաբայթ փաստաթղթի ուսումնասիրություն է, և ամբողջ աշխարհում գերշխող դիրքի կամ հակամրցակցային համաձայնության ուսումնասիրությունը տևում է 2-ից 4 տարի, մեր երկրում դա սահմանափակված է առավելագույնը 1 տարի ժամկետով, հսա զուտ իրազեկում։ Պարոն Գևորգյան, մի հարց էլ ես տամ, նախ ես ձեր հանձնաժողովի գործունեության մեջ երևի ավելի շատ կարևորում եմ ոչ թե post-factum ուսումնասիրությունները, որ բացահայտեք ինչ խախտումներ են տեղի ունեցել, այլ այդ ազդեցության գնահատականները, որ տալիս եք, թե կոնկրետ որոշումներ ու օրենքները մրցակցային միջավայրի վրա ինչ ազդեցություն են ունենալու, ու այս ընթացքում մենք ՏՄՊՊՀ-ին բազում անգամներ դիմել ենք ու ստացել ենք այդ եզրակացությունները, հույս ունեմ այդ համագործակցությունը ինտենսիվ կշարունակվի, ամեն դեպքում մենք մեզնից հասանելի հարցումները ուղարկելու ենք ավելի ու ավելի շատ։ Հիմա հարցս հետևյալն է, մենք ՏՄՊՊՀ-ի մասին օրենքի մեջ փոփոխություն արեցինք ու հնարավորություն տվեցինք, որ մասնավոր ընկերությունները նույնպես կարող են դիմել ու անվճար ստանալ ձեր եզրակացությունը, այսինքն եթե որևէ բան են պատրաստվում անել, որևէ գործունեություն ծավալել կամ գործարք, իրենք նախապես իմանան, թե դա հակամրցակցային կարող է դիտարկվել, թե չէ, և ինչ ռիսկեր կան։ Ուզում եմ իմանալ այս ընթացքում ինչ դինամիկա կա, ակտիվություն կա, դիմողներ կան, և այդ ամեն ինչը բյուջեի մեջ ոնց է արտացոլվում, որովհետև դա ի վերջո ռեսուրսի աշխատանքի ժամանակի ծախսը։ Շնորհակալություն, պարոն Թունյան, դինամիկան սպասվածից ավելի շատ էր, թե մասնավորի կողմից, թե պետական մարմինների կողմից, մասնավորի կողմից մենք արդեն հրապարակված ես թե կարող եմ ասել, 3 խոշոր ընկերությունից ունենք, Coca-Cola-ն է դիմել, Philip Morris-ն է դիմել, կորեական իրենց ընկերությունը, դիմել է մեզ Hybrid Solutions ընկերությունը, Grand Holding ընկերությունը, մնացածը կարող է թույլներ են մեր հարգաժան տնտեսական սուբյեկտը, բայց բոլորի անունները չնշեմ։ Բայց մի հատ է խնդիր կա, որ այդ դինամիկան ասում սպասվել շատ է, ուրեմն ցանկացած օրենքի մեկնաբանություն ուզում են եզրակացության տեսքով ստանան, մենք իհարկե ստեղ պարզաբանման տեսքով ենք տալիս, այսինքն մեր գործընկերն ասում է, որ օրենքի դրույթների հասկանալու կամ մեկնաբանման հարցերը այլ ավելի արագ ձևաչափով կարող ենք տալ, եզրակացության ինստիտուտը ինքը լուրջ
Եական փոփոխություն մցրեց, բայց դուք շատ լավ բան նշեցիք, որ այո, դրանք պետք է անեն եզրակացությունը խախտումների կամ այն գործողությունը ինչ անեն կամ ինչպես անեն, որպեսզի հետագայում խնդիր չունենանք, էլի։ Հիմա մենք փորձում ենք մեր հասարակությանը ասել, որ այդ գործիքը հենց դրա համար է նախատեսված եւ օրինակ ոչ թե համակենտրոնացման գործարքը բերեն եզրակացության ինստիտուտի տակ ներկայացնել, որը այլ ինստիտուտ է։ Բայց պետական մարմինները վերջերս ձեզանից ստացել էինք նաեւ գովազդի շուկայի վերաբերյալ դիմում օրենքի սահմանափակումների հետ կապված, որը գործընթացում է գտնվում, մենք մեկ ամսյա ժամկետ ունենք, հիմա արդեն ուսումնասիրության գրեթե կես անցնենք, շուտով նաև ձեզ պաշտոնապես կտեղեկացնենք այդ շուկա և հարակի շուկաների վերաբերյալ օրենքի հնարավոր ազդեցությունները, բայց կառավարությունը ևս մեզ պարբերաբար ուղարկում է ազդեցության գնահատում, դա երկու մեխանիզմ, կամ կագի ներքո է իրականացում կարգում ազդեցության գնահատման ներքո, կամ որպես եզրակացության դիմում, դուք նաև հարց եք բարձրացնել ժամանակին քվոտաների հետ կապված, դրա արդյունքում էկոնոմիկա նախարարությունը փոփոխություն իրականացրեց քվոտաների բաշխման գործընթացում, հիմա էլ կառավարությունը մեզ քվոտաների հետ կապված գործող իրավակարգավորումը տվել է վերանայման, մենք ներկայացրել ենք արդեն մեր կարծիքը։ Իմ կարծիքով դա բավական լավ գործիք է, իսկ դրա ներառումը ստեղ են 100 ուսումնասիրության ներքո ենք մենք դրան առանձին կշիռ չենք տվել, որովհետև պարոն Պապոյանը ասացը հենց վերջնարդյունքի հարցով դա էական, եթե մենք եզրակացություններ ենք տալիս կամ լավ ուսումնասիրություն ենք անում, բայց ոչ մեկի կյանքում դրան բան չի փոխվում, նշանակում ինչ-որ մի բան այն չէ, դրա համար ավելի շատ շեշտադրումը դնում ենք հենց այդ շուկաների ուսումնասիրության, շուկաներում փոփոխությունների վրա, այն 100-ի մեջ դա կլինի արտացոլված, եւ թե դրա արդյունքում շուկաներում էական բան փոխվեց, դեռ որտեղ եթե եզրակացություն է ստանում եւ եզրակացության արդյունքում կանխարգելիչ ֆունկցիա, նշանակում շուկայում պետքա խախտումների քանակն է քչանա եւ շուկայում մրցակցության վիճակը պետքա բարելավի, այդ դրամաբանության են գնում ու շատ շնորհակալ եմ ու նաեւ կհորդորեմ մեր մյուս գործընկերներին եւս թե օրենսդրական նախաձեռնությունների ժամանակ, թե իրանց հանրության կողմից հասու դարձած հարցերի վերաբերյալ դիմել հանձնաժողովին եւ մեկ ամսյա ընթացքում ստանալ այն պատկերացումների շրջանակը, կարծում եմ դրանից շահում են բոլորը։ Օրինակ այդ նույն ձեր նշած օրինակով հենց ձեր եզրակացությունը թույլ չտվեց, որ մեր մոտ համակենտրոնացումը խորանա ինչ որ մի շուկայում, եւ ճիշտ նշեցիք օրենքը գովազդի մասին, որ ներկայացվել է ազգային ժողով, մենք արդյոք օգտվելով ասեմ, խոսքը վերաբերում է բուկմեկերական ընկերությունների գովազդի սահմանափակումներին, մենք խոստացել ենք ոլորտի շահագրգիռ բոլոր կազմակերպություններին, թե լրատվամիջոցներին, թե արտաքին գովազդով զբաղվողներին, թե հենց խաղային ոլորտին, որ մինչև հանձնաժողովի նիստը անպայման աշխատանքային կարգով կքննարկենք։ Ես չգիտեմ ինչև այդ քննարկումը ձեր եզրակացությունը պատրաստ կլինի թե չէ, բայց ամեն դեպքում այդ պահին ինչ որ ձեր ձեռքի տակ լինի, ես կխնդրեմ դուք անպայման մասնակցեք այդ քննարկմանը եւ ներկայացրեք, որովհետեւ այդտեղ մրցակցության հետ կապված մտահոգություններ են հայտնել այդ ընկերությունները ու այդ առումով ձեր կարուցի դերը իրոք կարևոր է լինելու։ Շնորհակալություն, եթե այլ հարցեր կա պարոն Գևորգյանին խնդրեմ։ Չկա։ Պարոն Բան ասում, մենք ամեն ինչ կանենք, որ մինչև ձեր քննարկումը, կարծում եմ մի շաբաթվանի շուտ չի լինի, չէ՞ ձեր քննարկումը։ Ամսի 8-ին կամ ամսի 9-ին կլինի։ Ամսի 8-ին 9-ին մենք ահագին ինֆորմացիա կունենանք, բայց վերջնական եզրակացությունը շատ լավ, այդ պահին կորոշենք։ Բայց ասեմ, նաև ձեր գրելուց հետո մեզ դիմեցին նաև լրատվականները, էլի պաշտոնապես, որ իրանք էլ շուկայում խնդիրին, մենք հիմա իրանց գրել ենք իհարկե, որ այդ մի շրջանակում ենք նայելու, եթե կնենք ձեզ կներկայացնենք։ Շնորհակալ